Այնուամենայնիվ ես գտնում եմ, որ կարևոր ռազմավարական փաստաթղթերի հանրությանը ներկայացնելու համար պետք է ռազմավարական վերանայում անցկացվի, միջ գերատեսչական համադրմամբ, նաև փորձագիտական համապատասխան գնահատականներով. Հարցս Արցախի մասին է, ցավոք պիտի արձանագրենք, որ մենք և մեր պետականությունն ապրում են դարի ամենածանրը և նվաստացուցիչ պահը։ Այս իշխանության գործունեության, ավելի ճիշտ անգործունեության արդյունքում 4-րդ ողբերգալի տարին ենք եզրափակում, առանց Արցախի ընդ որում ամբողջությամբ հայաթափված։ Այնինչ ձեր բոլոր ծրագրերում Արցախի ինքնորոշումը, անվտանգության երաշխավորումը կարմիր թելի պես էր անցնում։ Թեև միևնույն ժամանակ խուսափում էինք Արցախի Հանրապետություն բառից, այլ նաև նրա ինքնորոշման փաստի մասին։ Միայն մեկ մեջբերում ազգային անվտանգության ռազմավարությունից, Արցախի անվտանգության ապահովում, հակամարտության խաղաղ կարգավորման դիրքերից հանդես գալով հանդերձ, Հայաստանի Հանրապետությունը, որպես Արցախի անվտանգության երաշխավոր, աջակցում է Արցախի իշխանություններին Ադրբեջանի ռազմական ագրեսիայից և հարկադրանքից իրենց բնակչությանը պաշտպանելու գործում։ Կետ, Հայաստանի Հանրապետությունը կկանխարգելի Արցախի ազգաբնակչության բնաջնջման կամ բռնագաղթեցման, կրկնում եմ, բռնագաղթեցման ցանկացած նոր փորձ։ Դուք անտարբեր եղաք Ադրբեջանի անորեն, իբրև թե հակահաբեկչական գործողությունների ժամանակ, նույնիսկ ասելով, որ Արցախի խաղաղբնակչությանը վտանգ չի սպառնում։ Արդյունքում ըստ էության Արցախը հայաթափվեց և Ադրբեջան Արցախի բնակչության բռնի տեղահանմամբ ցեղասպանություն իրականացրեց։ Հիմա հարց, որ մարտավարական առումով հիմա սոցիալական հումանիտար խնդիրներ են իրականացում, դա ակնհայտ է, բայց ավելի կարևոր է, որ մենք հասկանանք, որն է Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը Արցախի ապագայի վերաբերյալ։ Ձեր ապագա կա ծրագրերի շրջանակներում, ինչ կապեր ունեք Արցախի ղեկավարության հետ, ինչպիսի աշխատանքներ են տարվում և ինչ է արվում գերիներին վերադարձնելու, հատկապես ռազմաքաղաքական ղեկավարներին պաշտպանելու և դիվանագիտական ճանապարհներով հետ վերադարձնելու համար, որտեղ նրանք ահաբեկիչներ չեն։ Այնուամենայնիվ ավարտեք, որտեղ ելույթ ավարտեցիք։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Մենք ըստ էության վերջին շրջանում այդ թեմաներին անդրադառնալու բազմաթիվ առիթներ ենք ունեցել և ես Հայաստանի 2024 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկման ժամանակ նախորդ փուլում նաև անդրադարձել եմ մեր ռազմավարական անելիքներին և ասել եմ, որ մեր ռազմավարական անելիքն է Հայաստանի պետականություն, ինքնիշխանությունը և անկախությունը ամրապնդելը և մենք շարունակելու ենք այս ճանապարհով։ Ինչ կապ ունի իմ ասածը ձեր հարցի հետ, կապ ուղղակի է, որովհետև ես նախորդ իմ հիշատակած ելույթում, ես իհարկե չեմ հիշում, դուք այդ ժամանակ դահլիճում էիք, թե չէ, ասացի, որ իմ եզրակայությունն այն է, որ որոշ ուժերի կողմից երկար տարիներ Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործվել է մի նպատակի համար, որպեսզի Հայաստանում պետություն չկայանա։ Եվ այդ համոզմունքը ինձ համար գնալով ավելի է խորանում, և ես այն ժամանակ նաև հայտարարեցի, որ ըստ էության 1996 թվականի Լիսաբոնի գագաթաժողովից հետո ըստ էության Լեռնային Ղարաբաղի հարց չի եղել, մենք չենք առերեսվել այդ իրականության հետ։ Եվ սա նաև մեր խորքային պրոբլեմներից մեկն է, այդ թվում մեր կառավարության, և ուզում եմ նաև հիշեցնել եւս մի հանգամանքի վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Ինքնորոշում եզրույթի հետ կապված այդ թեմայով նույնպես այս ամբիոնից բազմաթիվ ելույթներ եմ ունեցել և ուզում եմ նաև հիշեցնել Լիսաբոնի գագաթաժողովի արդյունքներով ընդունված փաստաթուղթը, նախագահողի հայտարարությունը
որտեղ ասվում էր, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի շրջանակներում, այն է Լեռնային Ղարաբաղը պետք է ինքնավարություն ստանա Ադրբեջանի կազմում։ Սա ես ինչի համար եմ ասում։ Ասում եմ, որ մենք միշտ չի, որ այդ թվում ես էլ, դուք էլ, մենք բոլորս մեր օգտագործած տերմինները համեմատել ենք, համադրության մեջ ենք դրել այդ տերմինները ստեղծած կառույցների և մարմինների ընկալումների և մեկնաբանությունների հետ։ Եվ ինչի արդյունքում այդ իրականության և մեր նպատակադրումների միջև առաջացել են անհաղթահարելի խզումներ։ Արձագանք, պարոն Օհանյան։ Պարոն Փաշինյան, ըստ էության հարցը վերաբերում էր Արցախի ապագայի վերաբերյալ ռազմավարությանը։ Արցախի հակամարտությունը մեր բոլորի տեսանկյունից չի ավարտվել Ադրբեջանի հանցագործ գործունեության արդյունքում, այդ հակամարտությունն ավելի է խորացել և Ադրբեջանի միջազգային հարթակում դրա համար պետք է պատասխան տա և պատժվի, և մեր գործունեությունը պետության պետք է ուղված լինի դրան և նաև Արցախի Հանրապետության ղեկավարության։ Դրա համար սուբյեկտայնությունը և ինստիտուտների պահպանումը անհրաժեշտությունը, իհարկե առանձնակի նշելով Արցախի ժողովրդի ճակատագրի և նաև հետ վերադարձի։ Իսկ այդ իրականության մեջ բանակցություններն ընդունված կամ ընդունվելի ձևաչափով այլընտրանք չունեն։ Դուք նորից հարցին չպատասխանելով փորձում եք շեղել կամ մանիպուլացնել, որտեղ Արցախը և Հայաստանը ինտեգրված այսպես մի կուր կառույց են եղել, և նախկին ժամանակահատվածում Արցախը գոյություն է ունեցել, ինչ էլ ուզում եք ասեք, միևնույն է, ձեր իշխանության ժամանակահատվածում է, որ Արցախը հայաթափվել է, Արցախը հայաթափվել է, բանակցությունները գնացել են և ձեր ժամանակի, որ այդ բանակցությունները ընդհատվել են, որտեղ դուք իրարամերժ հայտարարություններ և գործողություններ եք արել, և այսօր նորից ոչ մի բան չեք ձեռնարկում Արցախի պատմական մեր տարածքը հետ բերելու, գոնե բանակցելու այդ ուղղությամբ։ Ավարտեք։ Ոչ ոք չի ասում, որ… Ավարտեցիք։ Այո։ Նախ ես ուզում եմ ասել, որ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, իմ միջայլոց դա նախկինում էլ եմ ասել, իմ խնդիրը Հայաստանի Հանրապետության ապագան է, և իմ լիազորությունների շրջանակը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ինձ տալիս է պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության ապագայի վերաբերյալ, և ես կենտրոնացած եմ այդ խնդրի վրա։ Ինչ վերաբերվում է ձեր այն ընկալմանը կամ դիտարկմանը, թե մենք Ղարաբաղին ասցիկ ոնց որ անտարբեր մնացինք, կան նաև դիտարկումներ, որ մենք Ղարաբաղին ինչ-որ իրավիճակում մենակ ենք թողել, ես այդ թեմային ոնց որ թե անդրադառնալու առիթ չեմ ունեցել, բայց քանի որ ժամանակն էլ կարճ է, ես նման արձագանքներին կարող եմ ընդամենը մի բառով գնահատակալ տալ. Երախտամոռություն, ուրիշ բառ ես պարզապես չեմ կարող օգտագործել։ Ընդ որում, սա վերաբերվում է բոլոր այն դեպքերին, երբ սա ասվում է Հայաստանի Հանրապետության կառավարության մասին, և վերաբերվում է բոլոր այն դեպքերին, երբ որ խոսվում է ընդհանրապես Հայաստանի Հանրապետության մասին։ Շնորհակալ եմ։ Պարոն Օհանյան, ձեր հարցերի մեջ, մի հարցի մեջ այնքան հարց կա, որ հաջորդ առիթով օգտագործենք։ Ես կարող եմ ասել, որ գերիների հնարավոր վերադարձի վերաբերյալ արվում է ամենօրյա աշխատանք, ամենօրյա։ Շնորհակալ եմ։